Պարոն Փաշինյան, վերջին օրերին համացանցը կրկին ցնցված է ցավոք սրտի հակինազի հրապարակումով եւ ձեզ մեղադրում են այն հոդվածով, այսպես ասած, որ դուք գախնի բանակցել եք Ալիևի հետ, էմիսարներ եք ուղարկել, իսկ դուք միշտ ասել եք, որ թափանցիկ եք աշխատում Արցախյան հարցում եւ բոլոր հարցերում, եւ երկրորդ, դուք այնտեղ բանակցում եք փուլային տարբերակ, պայմանավորվել եք շրջաններ հանձնել, ձեր մեկնաբանությունը։ Ես վերջերս հանդրադարձա տեղեկատվական անվտանգության խնդիրներին եւ ասացի, որ եթե որևէտեղ մի նույնիսկ երրորդական կայքում հոդված հրապարակվի, որ Արցախը վաճառել են, դա Հայաստանում փոթորիկներ կառաջացնի։ Այդ հրապարակման իմաստն այն էր, որ իբր իմ խորհրդականներից մեկի միջոցով գաղտնի բանակցություններ են վարվել։ Ես ուզում եմ հստակ ընդգծել, որ Արցախի հարցի վերաբերյալ բանակցություններ վարելու լիազորություն մեր կառավարությունում հեղափոխությունից հետո ունեցել է երկու անձ, մեկը արտաքին գործերի նախարարը, մյուսը ես, որևէ երրորդ անձ, որևէ բանակցություն վարելու, քննարկում վարելու լիազորություն չի ունեցել եւ դա կատարյալ անհեթեթություն է։ Ընդգծեմ, որ եւս մի պաշտոնյա ազգային անվտանգության ծառայության տնորենը որոշակի դերակատարում է ունեցել ձեզ հայտնի օպերատիվ կապի ապահովման գործում իմ եւ Ադրբեջանի նախագահի միջեւ, բայց դա եղել է որոշակի, այսպես ասած, սպասարկող գործառույթ, այսինքն նա լիազորություն չի ունեցել Ղարաբաղի հարցի վերաբերյալ բանակցելու, եւ դա իհարկե կատարյալ անհեթեթություն է։ Պարոն վարչապետ, բայց դուք կարծես թե անուղղակի պատասխանելով այդ ամեն ինչին ասում եք, որ Ալիևը թող չբացի այդպես փակ պայմանավորվածությունը, որտեղ եթե մենք բացենք։ Ոչ, ես ասել եմ այսպես կոչված կոնֆիդենցիալ տեղեկատվություն, եւ իմ կողմից խոսել եմ առանց չակերտների կոնֆիդենցիալ տեղեկատվության մասին, այսինքն դա ակնհայտ բան է, եւ եթե ես այդ հրապարակումը առաջնային է չէ, որ նկատի եմ ունեցել չակերտավոր որպես կոնֆիդենցիալ տեղեկատվություն, եւ կա մի հանգամանք, որի մասին ես 2 տարի չէի խոսում կոռեկտությունից ելնելով, բայց հաշվի առնելով Ադրբեջանի նախագահի անհասկանալի պահվածքը, ես հիմա կարծում եմ ճիշտ ժամանակն է այդ մասին խոսել։ Ասում է, որ ես Դուշանբեում եւ ընդհանրապես 2018 թվականի հեղափոխությունից հետո կամ ժամանակ եմ խնդրել, կամ Հայաստանում ձեր գործերը կարգավորել։ Այո, ժամանակ եմ խնդրել Դուշանբեում, երբ որ այդ պայմանավորվածությունը տեղի ունեցավ, պարզա, որ Հայաստանը շահագրգիռ է, որ հրադադար այս ռեժիմը պահպանվի։ Բա Ադրբեջանը եւ Ադրբեջանի նախագահը ինչու էր շահագրգիռ, որ այդ պայմանավորվածությունը տեղի ունենա։ Եվ մեր ընդդիմադիր որոշ շրջանակներ վերլուծելով հասկանում ենք, որ միակ տարբերակն է դա, որ ինչ որ դավադրություն է տեղի ունեցել, եւ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը ձայնակցում է դրա հետ։ Եվ հիմա այստեղ հարց, կարծում եմ, որ կարելի է մի շատ կարևոր նյուանս բացել, թե ով է ու իրականում խնդրանքով դիմել ում Դուշանբեում։ Եվ իրականում ոչ թե ես եմ Ադրբեջանի նախագահին խնդրանքով դիմել, այլ Ադրբեջանի նախագահն է ինձ դիմել խնդրանքով, եւ այդ խնդրանքի իմաստը եղել է հետեւյալը։ Եթե հիշում եք այդ ժամանակաշրջանում Երևանի քաղաքապետի ընտրություններն էր, եւ գործնականում ամեն օր մենք հանրահավաքներ էինք ունենում, եւ այնպես ստացվեց, որ մի շարք հանգամանքների բերումով դրանից առաջ է ես մի շարք ելույթներով անդրադառնում էի Ադրբեջանում տիրող իրավիճակին եւ Ադրբեջանի փորձում էի, այսպես ասած, խոսակցություն ծավալել Ադրբեջանի ժողովրդի հետ եւ որոշակի քննադատական խոսքեր էի հնչեցնում Ադրբեջանում տիրող իրավիճակի վերաբերյալ, եւ Իլհամ Ալիևի շահագրգռություն, որ այնտեղ ինչ որ համաձայնություն կայանա, մի բանի վերաբերյալ էր, որ ինքը ինձ խնդրի, որպեսզի ես Ադրբեջանի վերաբերյալ եւ Ադրբեջանի վերաբերյալ այդ ելույթները, ելույթների ձեռնպահ մնամ։ Ինչու՞։ Շատ պարզ պատճառով, որ հեղափոխությունը նոր էր տեղի ունեցել ամբողջ աշխարհը, առավել եւս տարածաշրջանը,
ոգևորված էր տարածաշրջանի ընդդիմադիր ուժերը, ոգևորված էին այդ իրադարձությամբ, ադրբեջանական սոցիալական ցանցերում անընդհատ քննարկվում էր, որ այս ալիքը հեսա շուտով կհասնի Ադրբեջան, եւ ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը մտավախություն ուներ, որ այդ ելույթները իսկապես կարող են որոշակի քաղաքական պրոցեսներ հրահրել Ադրբեջանում։ Ալիևը ձեզ անձամբ է խնդրել։ Այո։ Եվ Դուշանբեի համաձայնությունների կետերը ես ինքս եմ գրել ձեռագրով մի թղթի վրա, բլոկնոտի վրա, եւ մենք այդ կետերը քննարկել ենք եւ արձանագրել ենք, որ մենք եկանք համաձայնությամբ։ Ես գոհ եմ, որ այդպիսի համաձայնությունը ձեռք բերվել թե ոչ, այո, որովհետեւ նախ Ադրբեջանի ներքին հարցերը ամենևին էլ իմ օրակարգի հարցերը չեն, եւ երկրորդը դրա արդյունքում զինվորների, հայ զինվորների կյանքեր են խնայվել, եւ ես դրա համար գոհ եմ, բայց այստեղ ամբողջ կոնտեքստը ինչի մեջ է, որ այսօր Ադրբեջանի նախագահը ասում է, որ ինքը այն ժամանակ չօգտվեց առիթից, հնարավորություն տվեց Հայաստանին հետհեղափոխական այդ խառը իրավիճակից չօգտվեց եւ մեծահոգաբար հնարավորություն տվեց, որպեսզի չգիտեմ ինչ, հետհեղափոխական իշխանությունը կայանա։ Իրականում հակառակն է, եւ այդ ժամանակաշրջանում Ալիևը ոչ Ղարաբաղի հարցով էր մտահոգված, ոչ էլ ուրիշ բաներով, նա մտահոգված էր մի հարցով, որ հեղափոխական ալիքը Ադրբեջան չհասնի։ Եվ այս փաստը, եւ հետագա փաստերը վերջո գալիս են ի ցույց դնելու, որ Ղարաբաղի հարցը Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության համար ոչ թե Ադրբեջանի ազգային շահերի հարց է, այլ ընդհանրապես սեփական իշխանությունը եւ բռնատիրական համակարգը պահպանելու միջոց։ Եվ մենք այսօր ենք այդ իրավիճակը տեսնում։